համընդհանուր ընդունված թյուր կարծիք է, որ յուրաքանչյուր անձի կամ տարիքի համար կա այսպես կոչված նորմալ ճնշման թվեր։ Նորմալ ճնշումը դա ընդհանուր է բոլորի համար, այսինքն որոշակի ցանկերական ճնշման նորմաներ անկախ տարիքից, անկախ սեռից, անկախ ռասայից եւ երբ այդ թվերից նշված թվերից բարձր է լինում ցանկերական ճնշումը, որևէ մեկի մոտ, ապա այն պետք է հետևականորեն բուժել եւ հասցնել այդ թիրախային ցուցանիշներին։ Տեսեք, վերջին տարիներին նույնիսկ միտում է գնում նվազեցնելու այդ նորմալ շեմքը։ Եթե նախկինում, օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընդունված էր նորմալ ճնշման վերին սահման 140 սիստոլիկ, ցանկերական ճնշում 90 դիաստոլիկ, հիմա այդ թվերը ավելի են խստացվել։ Հիմա նորմալ ճնշումը ընդունվում որպես մինչև 120 մմ սիստոլիկ ճնշումը, դրանից բարձրը համարվում է ցանկերական ճնշում, գերճնշում։ Սա բավական խնդիրներ է առաջացնում, այսինքն մեծ քանակի հիվանդներ անձինք միանգամից դառնում են հիվանդներ, կարծես թե։ Բայց սա հիմնված է կուտակված փորձի, կատարված գիտական հետազոտությունների արդյունքների վրա։ Այնպես որ անկախ տարիքից, անկախ սեռից, եթե ցանկերական ճնշման թվերը բարձր են համընդհանուր ընդունված թվերից, ու մեր եվրոպացիների համար, մեր համար դեռևս մենք համարում ենք նորմալ 139-89 ճնշումը, ապա անպայման այն պետք է բուժի, անպայման պետք է հաճախել բժշկի։ Եվ կապված նախորդ հարցի հետ, այս սեզոնին, տարվա այս եղանակին սկսում է ցանկերական ճնշում ունեցողների մոտ, խնդիր ունեցողների մոտ պրոբլեմի սրացում։ Եվ հիմա անպայման պետք է նրանք այդ հիվանդները դիմեն բժիշկներին, կարգավորելու իրենց բուժումը։